ինքը գնաց Ռուսաստան այն պայմաններով, որ պետքա լավ լինի, հետո տենց մոռացավ ու մոռացավ եւ ինձ եւ իր երեխային։ Անտեղ ամուսնացել է, երկու հատ երեխայր ունեցա։ Եթե ինքը ուզում է իր ընտանիքին ճանաչի, մորը ճանաչի, թող վերադառնա։ Որ փողոցում տեսնի, չի ճանաչի իր աղջկան։ Իմ մոտ մի հատ գաղտնիք կա։ Ես մարդկության համար էլիսի լավություն եմ արի, որ դեմիշի եկի։ Դուք դառնում եք խոշորագույն օրինակ շատ շատերի համար, նախ որ դուք այդ բանն արեցիք, եւ երկրորդը որ դուք դա խոստովանում եք։ Կիսաբաց լուսամուտներ այսօր ժամը 11-ին Pan Armenian TV-ի եթերում։